շարունակել է աշխատել Պաունալ Բարեցյան։ Բարեցյան։ Այդ հետ եղել է մնալ նոր կառավարությունում։ Բարեցյան։ Բարեցյան։ Այս մոմենտին ես կատարում եմ ժամանակավոր պաշտոնակատարի պարտականությունները եւ կշարունակեմ կատարել դրանք այնքան ինչքան գտնի վարչապետը։ Իսկ այլ արտոնյանի հետ աշխատել տեսնում եք իրեն ձեր իր թիմում։ Դա երևի հասցեագրեք հարցը պարոն Փաշինյանին։ Ձեր ցանկությունն է, ռեական չէ։ Ես կանդրադառնամ այդ հարցին առաջարկը ստանալուց հետո։ Քնարկումներ եղել են Փաշինյան։ Դու գտնում ես պետք է մնաք։ Ինչպես դու գտնում ես որ պետք է մնա։ Ես ոչինչ չեմ գտնում, ես կատարում եմ ժամանակավոր պաշտոնակատարի ֆունկցիաները։ Դուք նախորդ անգամ